Ողջույն սիրելի սովորող։ Այսօրվա մեր դասի թեման Նայիրի Զարյանի հայրենի տուն բանաստեղծությունն է։ Ինչ է հայրենի տունը։ Որտեղ են սկսվում եւ ավարտվում հայրենի տան սահմանները։ Ինչ ես զգում, երբ մտածում ես հայրենի տան մասին։ Համաձայն եմ։ Առաջին հերթին ջերմություն, սեր, գուրգուրանք, ապահովություն եւ պաշտպանվածություն, ուրախություն, քնքշանք ու կարոտ։ Եվ պատահական չէ, որ մեր էկրանին նկարիչ Մինասի ստեղծագործությունն է, որտեղ վառ ու տաք գույներով պատկերել է իր հայրենի բնորանը։ Իսկ ինչ տրամադրություն է հաղորդում մեզ Նայիրի Զարյանի հայրենի տուն բանաստեղծությունը։ Մինչ բանաստեղծության տեքստը ուսումնասիրել է, եկեք հարստացնենք մեր բառապաշարը նոր բառերով, հոմանիշներով։ Ինչ բառեր է, որ պետք է հիմա գրանցենք մեր տետրերում։ Առաջինը՝ հինավուրց, որ նշանակում է հին օրերից եկած, վաղեմի, հնորյա, հնամենի, վաղնջական։ Նորոգել, հոմանիշները՝ վերականգնել, թարմացնել, նորացնել։ Արշալույս, արևածագ, լուսաբաց, այգաբաց, առավոտ եւ արեգական, արևի նման, արևին հատուկ։ Սովորենք նաեւ երթիկ բառը։ Երթիկը տան կտորին թողնված բացվածք է, ձեր էկրաններին երթիկ է։ Այս բացվածքը հնարավորություն է տալիս, որ լույսը թափանցի տուն եւ միևնույն ժամանակ օջախից, կրակարանից ծուխը դուրս է գալիս երթիկով։ Իսկ այժմ անցնենք Նայիրի Զարյանի հայրենի տուն բանաստեղծության ընթերցմանը։ Սիրելի սովորող, քո տետրում նշիր բանաստեղծության ընթերցման ընթացքում ինչ ես տեսնում, ինչ ես լսում, ինչ ես զգում, ինչ ես մտածում։ Նայիրի Զարյան, հայրենի տուն։ Այս գիշեր տեսա մի անուշ երազ, ես հայրենի տունն էի նորոգում, մանկության երկինքն էր բացվել վրաս, և արշալույսներ կային իմ հոգում։ Այնտեղ էր մայրս, հայացքը պայծառ, մայրենի լեզվով խոսում էր առուն, խշում էր բակում հինավուրց մի ծառ, այնպես ծանոթ էր և այնպես գարուն։ Երթիկից կաթած շող նարեգական թվում էր հոգուս ոսկյա բանալի, արևն էր նայում աչքով մայրական և քաղցր էր աշխարհն ու հասկանալի։ Ինչ պատկերներ տեսար, ինչ զգացողություններ ունեցար բանաստեղծության ընթերցման ընթացքում։ Կանգնեցրու տեսա դասը, գրի առ, մտածիր։ Սիրելի աշակերտ, եթե արդեն կատարել ես առաջադրանքը, անցնենք առաջ և տուն առ տուն ուսումնասիրենք բանաստեղծությունը։ Այս գիշեր տեսա անուշ մի երազ, ես իմ հայրենի տունն էի նորոգում։ Սիրելի աշակերտ, ինչ ես մտածում, ինչու է հեղինակը երազում նորոգում իր հայրենի տունը, և ինչու է այդ երազ իր համար քաղցր ու անուշ, հաճելի երազ։ Կարծում ես, որ կապ կա հեղինակի կենսագրության հետ։ Հիշում ես արդյոք, որ Նայիրի Զարյանն էլ, այն ժամանակ 15-ամյա Հայաստան եղյա Զարյանը, սրանից 100 տարի առաջ ստիպված եղավ իր բազմահազար հայրենակիցների հետ կորցնելու իր տունը։ Եվ այդ երազը, այդ տունը նորոգելու, վերակառուցելու միգուցե դրսևորված է բանաստեղծության մեջ։ Մանկության երկինքն էր բացվել հայրենի տունը նորոգող հերոսի վրա։ Ինչպիսին է մանկության երկինքը? Անհոգ, անամպ, ջինջ, և այդ պատճառով էլ հոգում արշալույսներ, առավոտներ են բացվում, նոր սկիզբ, նոր ծնունդ, նոր օր։ Այնտեղ էր մայրս, հայացքը պայծառ, մայրենի լեզվով խոսում էր առուն, խշում էր բակում հինավուրց մի ծառ, այնպես ծանոթ էր և այնպես գարուն։ Սիրելի սովորող, բանաստեղծության այս տունը շատ հարուստ է ձայներով, մենք լսում ենք ինչպես է քչքչում առուն, ինչպես է խշում բակի հինավուրց ծառը, և ինչքան հարազատ հուշեր է արթնացնում այս պատկերը հեղինակի հոգում։ Երթիկից կաթած շող նարեգական թվում էր հոգուս ոսկյա բանալի։ Ահա այդ հարազատ պատկերը հոգու ոսկյա բանալի է դառնում։ Ինչ ես մտածում, սիրելի աշակերտ, ինչ է նշանակում հոգու բանալի, ինչ է կարող է բացել մարդու հոգին։ Շարունակենք տեքստի քննարկումը։ Արևն էր նայում աչքով մայրական և քաղցր էր աշխարհն ու հասկանալի։ Քաղցր ու հասկանալի աշխարհի պատկերով է ավարտվում բանաստեղծությունը։ Այո, աշխարհը քաղցր ու հասկանալի է դառնում, երբ մարդ հնարավորություն ունի նորոգելու, շնացնելու, վերածնելու իր հայրենի տունը։
Աշխարհը անհասկանալի է դառնում, երբ մարդ ստիպված է թողնել իր տունը, ստիպված է լքել իր հայրենի բնորանը, եւ ցավով պետք է ասեմ, որ այնինչ կատարվել էր 100 տարի առաջ, կրկնվում է նաեւ մեր օրերում, երբ մարդիկ ստիպված են լինում լքել իրենց բնակարանը եւ սրտի ցավով նաեւ ոչնչացնել այն, որպեսզի այն չանցնի օտարին։ Եվ սիրելի սովորող, ես հույս ունեմ, որ մի օր գտնելու ենք մեր հոգու ոսկյա բանալին եւ աշխարհը դառնալու է քաղցր ու հասկանալի։ Սիրելի սովորող, նկարազարդիր բանաստեղծությունը, անգիր սովորիր այն։ Քաղցր ու հասկանալի աշխարհում ապրելու մաղթանքով, ասում եմ, մինչ նոր հանդիպում։